Հայտարարություն ասա, մեր ազին պետությանը հաջողություն կբերի, հա? Վարչապետի հայտարարությունը ո՞նց կգնահատեք, որ ապետան պատերազմի ժամանակ անորակ նախտամթերքի պատճառոզին տեխնիկան չի գործել։ Ինձ բարելիքի հետ կարող։ Ես անձամբ ամսերքսից ընդեղ եմ էլ, ասենք նման տեխնիկա չեմ տեսել, որ բարելիքի, կարող է տեխնիկաներ լինեն, չեմ մանում, կարող է բարելիքի, բայց ես ասենք անձամբ չեմ տեսել, որ վարչապետը այդպես բան հայտարարեց։ Դե վարչապետը կարա հայտարարել, կարա չհայտարարել։ Ես միած սենց խոսք ասեմ, վերջում չկապեք ուրիշ հետ։ Ասում է արջը մեծ գազան է, ինչ ուզի գանի։ Տեղեկություններ կան, որ Սերյան Օհանյանը հարապետականներ կրակում են շուտով։ Յո, սալյուտ, ինչ կրակի, ինչ, որտեղ են կրակի։ Երեխեքի արան որ են լսում։ Չեք լսել այդ